Բարև ձեզ, հարգելի համակարգացիներ, համախոհներ, տիկնայք եւ պարոնայք, մենք հիմա ապրում ենք մի ժամանակաշրջանում, մի անսովոր ժամանակաշրջանում, երբ Հայաստանը դարձել է մի երկիր, որն ունի տարածքային ամբողջականության խնդիր. Այո, Հայաստանն ունի մի քանի տասնյակ քառակուսի կիլոմետր կորուսված տարածք. Ինչ են մտածում դրա մասին մեր դաշնակիցները, երբ Հայաստանը դրա մասին բաց տեքստով հայտարարում է. Ոչինչ չեն մտածում. Ավելին ասում են, դե գիտեք ինչ, դելիմիտացիա, դեմարկացիա չեք արել, դեռ հայտնի չի ձեր սահմանը խախտված է թե ոչ. Եթե սա ցինիզմ չէ, ապա ինչ է ցինիզմ? Հետևաբար, մենք տեսնում ենք, որ սա մի անդունդ է, որը վերջ չունի. Երբ 40 կիլոմետրին Սև Լճի տարածքում միացավ նաև Ջերմուկին հարակից տարածքները, մենք հասկացանք, որ սա կարող է վերջ չունենալ. Այլևս անցել է ժամանակը, երբ մեր շահերից, բացառապես մեր շահերից բխող որևէ քայլ կարող է կոչվել կամ պետք է կոչվի, ասենք թե հակառուսական է սա, թե պրոռուսական է, հակաարևմտյան է սա, թե պրոարևմտյան է, հակամոզամբիկյան է, թե պրոմոզամբիկյան է, չկա նման բան։ Այդ չափանիշները մոռանում ենք եւ շպրտում ենք պատմության աղբանոցը։ Ով ինչ ուզում է մտածի, թող մտածի։ Չափանիշը մեկն է, դա բխում է Հայաստանի Հանրապետության շահերից, թե չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Չկա ուրիշ չափանիշ, կրկնում եմ։ Եվ ուրեմն, ինչ գործիքներ ունի Հայաստանը դիմագրավելու այս ագրեսիային, այս գոյաբանական սպառնալիքին, որը կախված է մեր պետության գլխին? Այդ գործիքները երեքն են։ Գործիք առաջին, դա Ադրբեջանի դեմ միջազգային հանրության ճնշումների կոնսոլիդացիան, հիմնված միջազգային իրավունքի վրա եւ Հայաստանի Հանրապետության որպես սուվերեն միջազգայինորեն ճանաչված պետության իրավունքների վրա։ Երկրորդ գործիք, դա մեր բանակի շուտափույթ վերազինումն է, արդիականացումն է եւ ի ցույց դնելը, որ բռնությանը դուք կստանաք ուժային պատասխան։ Սա երկրորդ գործիք է։ Եվ երրորդը, այս բանակցային գործընթացը, որը փորձում է Ռուսաստանը վերցնել իր ձեռքը, բացարձակապես ակնհայտ է, թե ուր է տանում։ Դա տանում է մի արդյունքի, որը լինելու է մեր հաշվի, մեր երկրի տարածքի հաշվի, մեր անկախության հաշվի, մեր ազատությունների հաշվի, մեր ժողովրդավարության հաշվի եւ ընդհանրապես մեր պետականության հաշվի, որպես այդպիսին Ռուսաստանի համար հայկական պետականության գոյությունը վիրավորանք է։ Եվ ուրեմն, այս երեք գործիքներն աշխատելու համար կա մեկ խոչընդոտ։ Դա այսօրվա Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ներկայիս վիճակն է։ Եվ ուրեմն, Հայաստանի բոլոր հնարավորությունների, Հայաստանի ապագա տանող ճանապարհի վրա դրված է մի թթվի քար, վրան գրած է Ռուսաստան։ Բացարձակապես ակնհայտ է, որ այդ ճահիճը, որի մեջ մտել ենք անկան խորն է, որ սա մեկ քայլանի բան չէ, սա մի քանի քայլերի քայլեր կան, որոնք պետք է արվեն հաջորդաբար, քայլեր կան, որոնք պետք է արվեն զուգահեռ, բայց դրանք մի քանի քայլեր են։
այդ քայլերից առաջինը, այնը ինչի համար այսօր ստեղ հավաքվել ենք, այս հապկ կոչված ախորից պետք է Հայաստանը դուրս գա, առանց հապկից դուրս գալու միջազգային հանրության կողմից Ադրբեջանի վրա կոնսոլիդացված ճնշումները, մեր այն գործընկեր պետությունների կողմից, որոնց հետ մենք ունենք ընդհանրություն թե շահերում, թե մեր արժեքներով, չի աշխատել Ռուսաստանի դաշնակցին, չեն օգնում. Երկրորդը, բանակի հարցը. Այո, այսօր ասում են, Հայաստանի վարչապետն ասում է, կան երկրներ, որոնք պատրաստ են մեզ զինել, և կան երկրներ, որոնք չեն ուզում, որ այդ պատրաստ երկրները մեզ զինեն։ Հիմա հարց են տալիս, դուք ում շուն եք, որ թույլ տաք մենք զինվենք, թե չզինվենք, գնացեք, ձեր հարցերը գնացեք, լուծեք։ Այստեղ է, որ այո պետք է դրսևորվի և քաղաքական կամք, և վճռականություն, և սեփական, բացառապես սեփական շահերի հետապնդում։ Ուրեմն, քանի մենք Ռուսաստանի դաշնակից ենք, մեզ քոր պատրոն չեն տալու, մոռացեք, կկարեկցեն, հումանիտար օգնություն կտան, մի քիչ կարողա փող տան, սովաշ չմնանք, զենք չեն տա։ Այսօր համաշխարային չարիքի դաշնակցին չեն զինում, ոնց բացատրեն։ Եվ երրորդը, այս բանակցային գործընթացը, լավ, եթե մենք լավ հասկանում ենք, թե սրանք մեզանից ինչ են ուզում, ինչ է նշանակում այն, որ սեպտեմբերի 14-ից հետո ասում է Կրեմլի բունկերում ծվարած այդ առնետը, որ դուք գնացեք ռուսական խորհրդատվությամբ դելիմիտացիա և դեմարկացիա արեք։ Սա ինչա նշանակում։ Սա նշանակում է Հայաստան, Ադրբեջան միջպետական սահմանի այդ 1000 կիլոմետրը, որ կա, իսկ դա մեր տարածաշրջանի ամենաերկար սահմանն է, այդ սահմանի ամեն կիլոմետրը դառնալու է կրիզիսի օջախ։ Երբ, երբ ուզենա Ռուսաստանը, Ադրբեջանը դարձրել է մի դագանակ և խփում է մեր գլխին ամեն անգամ։ Ուրեմն, այս հարցերը, որոնք մենք նշեցինք, լուծվում են ոչ թե Ռուսաստանի հետ, ոչ թե Ռուսաստանի միջնորդությամբ, այն առանց Ռուսաստանի, ի հեճուկս Ռուսաստանի, և քաղաքականապես ի հաշիվ Ռուսաստանի, և ուրեմն դուրս հապկից հենց հիմա։ Սա գործընթացը, որը տևելու է մոտավորապես 6 ամիս, և դրա սկզբի մասին պետք է հայտարարվի այսօր այս շենքում։ Աստված պահպանի Հայաստանը, շնորհակալություն։